համերգային երեկոն նվիրված է ժողովրդական երգիչ Ասադուր Ասլանյանի բեմական գործունեության 10-ամյա հոբելյարին։ Ալավարձի երաժշտասեր հասարակությունը Ալավարդու մշակույթի կենտրոնում կազմակերպված համերգային ծրագրի շրջանակներում ևս մեկ անգամ ժողովրդական և աշուղական երգերուն կնտրելու հնարավորություն ունեցավ։ Որոշում կայացրեցինք մասնակիցը դառնալ նաև մարզային հասարակության մշակութային կյանքի բարձրացմանը եւ նմանատիպ երեկոներ կազմակերպել նաև մարզերում, քանի որ ոչ միշտ է որ մարզային հասարակությունը հնարավորություն ունենում է մասնակցելու մայրաքաղաքում տեղի ունեցող բեմական գործունեության համերգներին։ Եվ Ալավերդին չէր կարող դուրս մնալ, քանի որ ինձ համար շատ հարազատ է Ալավերդին իր գողտրիկ բնությամբ եւ մարդկային ջերմությամբ։ Ծնունդով արցախցի Ասադուր Ասլանյանի հոբելյանական տարվա մեկնարկը տրվել է դեռ 2015 թվականի սկզբին մայրաքաղաք Երևանում։ Ժողովրդական երգիչ նույն խմբի անդամները նույն համերգային ծրագրով ամիսներ շարունակ շրջագայել են հանրապետության գրեթե բոլոր համայնքներում։ Ալավերդիներն Ասադուր Ասլանյանին եւ նրա հետ մեր քաղաք ժամանած ժողովրդական երգիչներին ընդունեցին մեծ ոգևորությամբ։ Ես շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր ներկա են։ Դահլիճում բավականաչափ հանդիսատես կա, դե հասկանալի են նաև որոշ բացակա տեղերը, քանի որ այսօր մեր հասարակությունը ցավոք սրտի ունի առօրյա հոգսեր։ Չնայած մեր համերգի կազմակերպման հիմնական նպատակն այն էր, որ հասարակությունը կտրվեր մի փոքր առօրյա հոգսերից ու ներկա լիներ ազգային արվեստի ևս մեկ համերգ երեկոյի։ Արցախի Այան, ձեզ մատաղնի Այան է։ Ասադուր Ասլանյանի 10-ամյա բեմական գործունեությանը նվիրված համերգային ծրագրի շրջանակներում իր կատարումներով հանդես եկավ նաև Հայաստանի երգիչների միավորում հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ, վաստակավոր արտիստ Մադլեն Ասրյանը։ Ասադուր Ասլանյանը տաղանդավոր երգիչ է եւ ինձ համար հաճելի է հանդես գալ նրա կողքին, նշում է Մադլեն Ասրյանը։ Ասադուր Ասլանյանի հետ նրա համագործակցությունը սկիզբ է առել դեռ շատ վաղուց։ Ասադուրը երիտասարդ երգիչ լինելով հանդերձ, ես ուզում էի, որ շատ-շատ համերգների իր կողքին եմ եղել, և ես շատ եմ ցանկացել, որ միշտ ուղեկցենք, միշտ մեր հովանավորությունը լինի երիտասարդ երգիչների անպայման, նրանց կողքին լինենք, նրանց ցույց տանք, նրանց սովորացնենք, ինչու չէ, և ինչու չէ իրենց կողքին, իրենց ուժ տանք, որպեսզի նրանք իրենց լավ զգան։ Գիտեք, էական չի, քանի տարի ես դու բեմում, ուզում ա 100 տարին, ուզում ա 10 տարի, ուզում ա մի տարի լինի։ Մարդ, որը որ ինքը երգում ա զուլար հայկական երաժշտություն, պրոպագանդում ա ինքը հայ երաժշտությունը, կապ չունի, դա արդեն ինքնին երեկո է։ Ասադուր Ասլանյանի 10-ամյա բեմական գործունեությանը նվիրված համերգային երեկոները Հայաստանի տարբեր համայնքներում շարունակվելու են մինչև տարվա վերջ, իսկ հոբելյանական տարվա փակումը տեղի է ունենալու մայրաքաղաք Երևանում։ Մանեխ Լոբուզյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր,